Լռություն։ Ժողովուրդ, ուրեմն տեսեք ինչա տեղի ունեցել։ Մի վարկյան։ Դուրսը այն իրավիճակի ժամանակ, մի ռոպե լռեք, էլի խնդրում եմ, էլ ինչքան կարելի է գոր գրալ։ Խնդրում եմ, մի վարկյան լռեք։ Լռեք մի վարկյան։ Պարոն Մինասյան, խնդրում եմ, կարգի իրավիճակ ձեր խմբակցությանը։ Եղբայր, դու ստեղ եկել ես կռիվ անելու։ Դե մի արա, խնդրում եմ քեզ, էլի։ Խնդրում եմ, մի արա, էլի։ Ես չեմ լսում լավ, ինչ ես ասում, բայց խնդրում եմ, ինչ որ անում ես, մի արա։ Պարոն վարչապետ, խնդրում եմ, զբաղեցեք ձեր տեղը, էլի։ Հա, վարդվեք։ Ահա, զբաղեցեք ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, ես որ ձեզ ասում էի, ձեզ եմ դիմում նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ, ես ձեզ որ ասում էի, մի արեք, նպատակը սադրանքն է, դուք հույզերին տեղիք տվեցիք, դուք ձեզ էլ ա վերաբերվում, դուք կազմակերպեցիք։ Եվ Բագրատ Գալստանյանը դուրսը հայտարարեց, որ մենք ստեղ իրար ծեծում ենք, Փառք Աստծո նման բան տեղի չի ունեցել, և առաջարկեց և ուղորդեց մարդկանց գրոհել ոստիկաններին։ Դրանից հետո սկսեցին Սիրահարների այգու միջոցով փորձել ներխուժել ոստիկանական պատնեշներից ներս, որից հետո ոստիկանությունը արդարացիորեն կիրառել է լույսաձայնային նռնակներ։ Այդ սաղ կազմակերպվել և նախատեսվել է շատ վաղուց, մարդիկ չեն գալիս հարց ու պատասխանին։ Լավ, ինչ որ է, հիմա կա ինչ որ կա, կարող է սխալ եմ գնահատական տալի, բայց փաստը մնում է փաստ, որ մարդը, ով որ դուրսնա, նաև Իշխան Սաղաթելյանը որպես պատգամավոր, պուից երկու պատգամավորներ, գտնվում են ընդեղ և ուղորդում են նաև Բագրատ Գալստանյանը, հայտարարությունը արել, որը ԶԼՄ-ներում կա, հուսամ, որ տենց չի եղել, չգիտեմ, կարող է սխալ այն գրել ԶԼՄ-ները, համենայն դապս իմ հղումը դրա վրա էր, ասել է, որ ներսում բախումներ է և կոչ է արել գալ ստեղ ներս, էտեն է ինչ-որ տեղի ունեցել, դուրս զանգեք Իշխանին հարցրեք, չգիտեմ, հարգելիս, բա գնացել են, կներեք, էլի, մի վարկյան, էլի, ներեգություն եմ խնդրում, էլի, ներեգություն, ես ոստիկանության գնահատակ, ես ձեզ ասեցի, ծառերի վրա բարձրանալով, դրա տեսանյութը կա, մարդիկ անցել են, և ոստիկանությունը, հարգելիս, ես սուտ եմ ասում, դուք ճիշտը ասեք, բայց ճիշտը միատ, լռեք, ավարտվեց մեր, ես տեսա ձեր տեսանյութը, որ դուք պատմում եք, որ ձեր պատգամավորը տարել եք, երբ որ ձեր պատգամավորը ձեր կողքով անցնում եք, չէ, հետո տեսակ դեմով անցա, նենց որ ինձ սուտի մեջ մի մեղադրեք, գնացեք ձեր տեսանյութը նայեք, լռեք, դուք դրա մասին չեք խոսում, լռեք տիկին, լռեք, ես առաջարկություն ունեմ, լավ, լռեք, հասկալ, ես ծեծել չեմ տալի մարդու, երիկա ֆանտազիաներով զբաղվեք, հանգստացեք, ես երբևիցե որևիցե մեկին ծեծել չեմ տվել ու չեմ տալիս, հանգստացեք, տիկին, ես առաջարկություն ունեմ, մի հատ լռի էլի, ես առաջարկություն ունեմ, որ պատգամավորները հանեն իրանց հարցերը, բոլոր պատգամավորները, և մենք նիստը դադարեցնենք, պարոն Օհանյան, համաձայն եք, որպիսի, այո, շնորհակալ եմ, չեմ լսում, ինչ եք ասում, ինչա, ես չգիտեմ, պարոն Օհանյանն ա ձեր խմբակցության ղեկավարը, ես առաջարկեցի դադարեցնել, չգիտեմ ըտեղից ինչ եք բղավում, դադարեցնում ենք պարոն Օհանյանը, Տիկին Խամոյան, պատասխան չկա, չենք պատասխանում այդ հարցին, գրավոր, գրեք, կպատասխանեք, պարոն վարչապետ, հիմա հատուկ արվում ա, որ դուրսը հրարվի, սա զուգահեռ տարվող աշխատանք է, Տիկին Գրիգորյան, վերադարձեք ձեր տեղը, պարոն Օհանյան, դադարեցրեք, ասեք, չգիտեմ, չեմ տեսնում, ես չեմ կարա ամեն տեղ տեսնում, ասին ա խոսքը,
Ումա։ Հա չգիտեմ, բարեցիկ, բատեց պտիլներ։ Հա։ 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 Քրեական գործը կպարզի ով արեց, հա։ Այո։ Ժորտ, հիմա, հիմա, հիմա։